Ամեն դեպքում այսօրվա օրակարգին անդրադառնալով, ինչ եք կարծում, արդյոք ԱՄՆ փոխնախագահը կարձագանքի, կանսա պահանջողների ձայնին եւ այո, ինչ որ մի օր ականատես կլինենք, որ ալիևյան ռեժիմի զոհերը, մեր գերիները, մեր հայրենակիցները կվերադառնան եւ այո, ինչ որ առումով կհարգվեն նաեւ Հայաստանում մարդու իրավունքները։ Գիտեք, դա վաղուց ուսացած արդեն նախաձեռնություն է, որովհետև գիտեք, որ Թրամփն էլ ինքը խոսեց դրա մասին այն օգոստոսի 8-ի հանդիպման ժամանակ, բայց դրանից հետո առանձնապես բան չփոխվեց։ Եւ ես կարծում եմ, իհարկե տրամաբանական է, որ այն մարդիկ, ովքեր ստանձնել են ինչ որ իմաստով այս խաղաղության երաշխավորի դերը, նրանք պետք է նաև լուծեն այսպիսի հարցեր, որը իրականում մեր մեջ ասած շատ մեծ հարց է մեր համար, բայց շատ փոքր հարց է այս աշխարհաքաղաքական այս մեծ խնդրի մեջ ներգրավված ուժերի համար։ Եւ անգամ կարելի է զարմանալ նրան, որ մինչեւ հիմա այդ հարցը լուծված չի։ Եւ դա է մեզ բերում այն, գիտեք, զարմանքի կամ կասկածների խաղաղության մասին պնդումների վերաբերյալ, որ ասում են խաղաղությունը հաստատվել, 1.5 տարի է չեն կրակում, էս կողմ, այն կողմ, բայց մենք գիտենք, որ հակամարտությունը լուծված չի։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը շարունակում է հրաժարվել իր ստորագրությունը այդ խաղաղության պայմանագրի տակ դնելու քայլից։ Ադրբեջանը շարունակում է պահանջել 300,000 ադրբեջանցիների վերադարձ դեպի Հայաստան։ Ադրբեջանը շարունակում է պահանջել անկլավների վերադարձը, որոնք նստած են մեր ստրատեգիական ճանապարհների վրա։ Ադրբեջանը շարունակում է հակահայկական հիստերիան։ Ընդհանրապես պետություն է կառուցված, որի հիմքում դրված է որպես, ասենց ասեմ, այդ պետությունը կառուցող փիլիսոփայություն, ստեղ դրված է հակահայկականությունը։ Ու դա շարունակվում է դասավանդման մեջ, պրոպագանդայի մեջ եւ այլն եւ այլն։ Հիմա սա խաղաղություն է։ Ստացվում է, որ մի կողմը ամեն րոպե խոսում է խաղաղության օրակարգի սպասարկման մասին, այդ մի քիչ էլ զավեշտալի ձևակերպում են գտել, իսկ մյուս կողմը շարունակում է հակառակորդին հարիր ճնշումները Հայաստանի վրա, նաև մեր ներքաղաքական կյանքի վրա, եթե մենք խոսենք այն պահանջի մասին, որ իրանք պահանջում են սահմանադրական փոփոխություններ անել Ասում են իրենց Հայաստանում։ պահանջին մենք չենք նայում, արդարադատության նախարարը վերահաստատեց վերջին ասուլիսում Գալյանը, որ ամենևին իրենց պահանջով չի եւ վաղուց էին մտադրված փոփոխել, բարեփոխել։ Այդ դեպքում թող բարի լինեն իշխանությունները բացատրեն, թե ինչի են փոխում սահմանադրությունը։ Նրանք ստեղծեցին բազմաթիվ սահմանադրական հանձնաժողովներ, խմբեր, փորձագիտական ինչ որ ժողովներ եւ այլն եւ այլն, բայց մինչեւ հիմա չեն ասում, որ ինչի են ուզում փոխեն այդ սահմանադրությունը։ Իրենք իրականությունը հետեւյալն է։ Իրենք չունեն որևէ պատկերացում, թե ինչ են ուզում փոխեն այդ սահմանադրության մեջ։ Իրանց միակ նպատակը Ադրբեջանի պահանջի կատարումն է։ Հենց դրանով է պայմանավորված այս բանը, ուղղակի բացակայությունը որևէ գաղափարի, թե ինչու են ուզում փոխեն սահմանադրությունը։ Օրինակ մենք ասում ենք ինչու է պետք փոխել սահմանադրությունը, եւ մեր դա մեր ընտրական գլխավոր պահանջներից եւ առաջարկներից մեկն է, որ պետք է վերադառնալ կիսանախագահական համակարգին, նորից ունենալ նախագահ, կառավարություն առանձին, որովհետեւ դա ինքնին օրինակ կնպաստի հակակշիռների եւ զսպանակների համակարգի ձևավորմանը, որը կբացառի այն անձնիշխանության իրավիճակը, կարելի ասել ավտորիտարիզմի իրավիճակը, որ այսօր հաստատվել է Հայաստանում։ Այսօր ամեն ինչ որոշում է Նիկոլ Փաշինյանը, ամեն ինչ։ ԲԴԽ-ի կազմը, հանրային ռադիոյի կամ հեռուստատեսության կազմը, որևէ մարմին, որևէ դատավոր, որևէ քննիչ, բոլորը գտնվում են Նիկոլ Փաշինյանի վերահսկողության ներքո։ Այս իրավիճակը բնականաբար եւ դրա համար մենք առաջարկում ենք սահմանադրության փոփոխություն։ Մենք նաև այդ փոփոխությունների մեջ պիտի ներառենք այն բանը, որ գործադիր իշխանության տակից պետք է հանել դատական իշխանության ձևավորումը, քննչական ապարատի ձևավորումը, դատախազության, այսինքն ինստիտուցիոնալ կերպով պայքարել այս անձնիշխանության ռեժիմի դեմ, որը այսօր հաստատվել է Հայաստանում։ Այդ ծրագիրը, այդ դա հասկանալի ռեֆորմա։ Իսկ իրենք ինչ են ուզում անել։ Իրենք ընդամենը ուզում են կատարել Ալիևի պահանջարկը։ Լավ, հայ-ադրբեջանական հարաբերություններում Ամերիկայի Միացյալ Նահանգները project manager է, թե երաշխավոր է, թե միջնորդ է, ինչ է ըստ ձեզ։ Իրականում սա ես համարում եմ գործարք Միացյալ Նահանգների եւ Ալիևի միջև Իսրայելի օգնությամբ, որովհետեւ Ընդդեմ Իրանի եւ Ռուսաստանի, սա իրական, ու այս պրոյեկտի, հա, իմաստը այն է, որ իզոլացնել Իրանը, Ռուսաստանը Հարավային Կովկասից եւ օգտագործել այդ Ադրբեջանի միջոցով այդ ելքը դեպի Միջին Ասիա։ Հասկանալի աշխարհական պրոյեկտ է։ Ձեզ մի բան էլ ասեմ, մենք շատ լավ գիտակցում ենք նաև հետևյալ բանը, որ եթե մենք գալիս ենք իշխանության, մենք չենք կարող մերժել սա, որովհետև ինչքան էլ վատ բան սա լինի, բայց որևէ նորմալ քաղաքական ուժ գալով իշխանության չի կարող հրաժարվել միջազգայինորեն ստանձնված պարտականությունների, պարտականությունների։ Դե ինչ որ բաներ մենք արդեն ստորագրել ենք։ Արդեն ոչ, այ այդտեղ գալիս է ամենակարևոր առաջարկը, որ մենք անում ենք։ Մենք համարում ենք, որ սա աշխարհաքաղաքական առումով բալանսավորված փաստաթուղթ չի, եւ ամենակարևորը, սա չի ապահովում Հայաստանի բանը ազատվելը Ադրբեջանի կախվածությունից։ Եւ մենք առաջարկում ենք ստեղծել միջազգային կոնսորցիում BRICS երկրների մասնակցությամբ, եթե ցանկանան նաև ամերիկացիների եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ Եվրոպական Միության մասնակցությամբ, որը թույլ կտա կառուցել Հայաստանը Իրանին կապող երկաթուղի, որովհետեւ եթե մենք ստանում ենք ելք դեպի Հնդկական օվկիանոսի նավահանգիստներ, դա արդեն մեզ ազատում է միակողմանի կախվածությունից Ադրբեջանից։ Հիմա, եթե մենակ TRIPP-ը իրականացվի, ոնց որ ինքը դրված է բանի վրա, սեղանի վրա, դա բերելու է նրան, որ մեր բոլոր ստրատեգիական կոմունիկացիաները անցնելու են կամ Ադրբեջանով, կամ Թուրքիայով, այսինքն մենք լինելու ենք կախված նրանցից։ Ադրբեջանը մեզնից կախված չի լինելու, որտեղ ինքը ունենալու է Մեղրիով անխոչընդոտ հատուկ հաղորդակցման կարգավիճակ։ Այսինքն սա միակողմանիորեն ծառայում է Ադրբեջանի շահերին, ուստեղ խնդիրը հետևյալն է։ Լավ, մենք հասկանում ենք, կարող ենք ընդունել, որ Ադրբեջանը թող մեր տարածքի միջոցով միանա Նախիջևանի հետ, բայց մենք ուզում ենք երկաթուղային կապ ունենալ, որը մեզ կմիացնի մեր տարածքով Իրանի հետ։ Այսինքն պետք է բոլորի շահերը հաշվի առնվեն։ Եվ բացի դրանից նաև աշխարհաքաղաքական շահեր կան։ Այստեղ այս պրոյեկտով ոտնահարվում են Հնդկաստանի, Չինաստանի, Իրանի, Ռուսաստանի շահերը, եւ դա ստեղծում է լարվածություն ռեգիոնում։ Դա պրոքսի պատերազմների վտանգ է ստեղծում ռեգիոնում։ Այս բալանսը պետք է վերականգնվի, պետք է գտնել լուծում, որը ներդաշնակի աշխարհաքաղաքական խաղացողների շահերը եւ միևնույն ժամանակ մեր ինքնիշխանությունը մենք ծառայեցնենք նրան, որ Հայաստանը ունենա իր շահերի սպասարկումը։ Պատկերացնում եք, այդ երկաթուղին կառուցվի, դա կլինի նաև տրանզիտային ուղի Սև ծովի եւ Պարսից ծոցի միջև, որից մենք մեծապես կօգտվենք։ Եվ ի վերջո Հայաստանը կդառնա կապակցված երկիր, կապված երկիր։ Մենք այսօր Մեղրիից երկաթուղային կապ Հայաստանի տարածքով դեպի Երևան չունենք։ Եվ դա լոգիստիկ պրոբլեմներ է ստեղծում, դա անվտանգության խնդիրներ է լուծում, ստեղծում, որտեղ կտրված է Սյունիքը բանից, Հայաստանից։ Այսինքն մենք բազմաթիվ խնդիրներ ենք լուծում, եթե կարողանում ենք օգտագործել մեր ինքնիշխանությունը, ու սա շատ կարևոր հարց է։ Այդ փաստաթղթում, որ ստորագրել են հունվարի 14-ին, 15 անգամ օգտագործվում է ինքնիշխանություն բառը, Հայաստանի ինքնիշխանության բառը։ Բայց մի կարգավորմամբ ամեն ինքնիշխանությունը ոչնչացվում է։ Երբ որ որոշվում է, որ այդ տարածքում, այդ միջանցքի տարածքում միայն TRIPP-ը իրավունք կունենա, բացառիկ իրավունք կունենա կառուցելու, չգիտեմ, ինչ որ բան պլանավորելու եւ այլն եւ այլն։ Այս հարցերը պետք է լուծել։ Մենք չենք կարող այսպեսի թերի խաղաղության պլանի մեջ մտնել։ Իսկ հարցերը ինչպես են պետք լուծել։ Ինչ Բանակցություններով նախ պետք է ստեղծել առաջին քայլերից մեր լինելու է, երբ որ մենք գանք իշխանության, լինելու է միջազգային կոնսորցիումի ստեղծումը։ Մենք պետք է բանակցենք շատ կարևոր խաղացողների հետ, Ռուսաստանի, Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի հետ այդ կոնսորցիումի ստեղծման մասին։ Նորից եմ ասում, նաև հրավիրելով, եթե ցանկանում են, արևմուտքի ներկայացուցիչները, Թուրքիան, Ադրբեջանը նույնպես կարող են մասնակցել, եթե ցանկանում են։ Այո, այո, այո։ Շատ լավատես չեք, որ հնարավոր է հասնել նման միջազգային կոնսենսուսի, այն դեպքում, երբ ընդդիմադիր դաշտում նույնիսկ հնարավոր չի լինում կոնսենսուսի հասնել եւ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու շուրջ միասնական ճակատագրի։ Այսինքն դուք համարում եք լավատեսություն, որ երկրի, ասենք, պատասխանատու կառավարությունը ուզում է իր տարածքի վրա կառուցի կոմունիկացիա, որը սպասարկելու է իր շահերը, դա չափազանց մեծ լավատեսություն է։ Միացյալ Նահանգների փոխգործակցությունը։ Չէ, մեզ կներեք, եթե չէ, այստեղ սենց է, դու առաջարկ ես անում։ Եթե ամերիկացիք չեն ուզում մտնել այդ պրոյեկտի մեջ, թող չմտնեն։ Բայց մեր նպատակը շահերի ներդաշնակումն է, եւ մենք պարտավոր ենք նաև ինչ որ բաներ, օգուտներ առաջարկել Միացյալ Նահանգներին։ Հիմա չեն ուզում, թող չմտնեն։ Ընդհանրապես ես համարում եմ, այս երկաթուղին անգամ եթե ոչ ոք չուզենա մտնել, Հայաստանի կառավարությունը պետք է իր վրա վերցնի, իր միջոցներով սարքի։ Այս պլանը գնահատվում է 3.2 միլիարդ դոլար։ Մենք այնքան պարկեր ենք վերցրել ու դրանք դրել ենք ընդամենը բյուջեի սպասարկման գործի մեջ։ Ես նշեմ, որ նոր վարկ են վերցնում։ Հա, մինչդեռ կարող էինք գործիք ստեղծեինք, որը տնտեսությունը աշխատացնում է ու հնարավորություն է տալիս նաև սպասարկել այդ պարկերը եւ հələ մի բան էլ ավել անել։ Մենք այդ գործիքի մեջ ենք գնում։ Այս երկաթուղին հենց նման տնտեսական զարգացման գործիք է։